Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Այս նախագծով առաջարկվող կարգավորումը ևս բավականին քննարկվող եւ շարունակում է քննարկումները եւ որոշակի նաեւ խնդիրներով պայմանավորված վերաբերում է ֆիզիկական անձանց եկամուտների համընդհանուր հայտարարագրման համակարգի այսպես նորից փուլային ներդրմանը։ Նախորդ նախագծի հետ կապված մի արձանագրում անենք մեր դիտարկումները եւ դա կարծում եմ որոշակիորեն էլ բնական է մարդկանց խնդիրների վերաբերյալ տարբեր են ցավոք սրտի հիմա որ ձեզ չեն դիմում է չի նշանակում որ խնդիր չկա գուցե չեն դիմում քաղաքացիները որտեղ էլ հույս չունեն որ այդ խնդիրները կարող են լուծվել երկրորդ հարցը նախ ասեմ որ այդ նույն տատիկ պապիկների հետ կապված համակարգը ինքը հիմնականում ինքնաշխատ է պարոն Ավետիսյան այսինքն իրանք չարչարվելու լրացնելու բան չունեն երկրորդը 3000 դրամ էլեկտրոնային ստորագրությանը դուք շատ լավ գիտեք վճար կա այդ վճարը հանվել է այսինքն էլի տատիկ պապիկների բանը բերելով այդ էմոցիոնալ դաշտը իրանց համար ոչ ֆինանսական ոչ դե լավ դե հիմա չէ Չէ, դե հիմա այնպես չի որ թոշակառուները մենակ ես բազմաթիվ թոշակառու աշխատողներ գիտեմ հիմա այսինքն թոշակը եկամուտը թոշակառուի հենց որ թոշակառու ստացվի դառը մարդը այդ չի նշանակում որ եկամուտը ավտոմատ պետք է մենակ թոշակը լինի Լավ, դե հիմա այդ 10-ին ոնց տարանջատենք, եթե չեն ներկայացել։ Պետք է ներկայացնեն, որ իմանանք, չէ։ Հաջորդը, պարոն Ավետիսյան, մինչև այս պահը Հայաստանում 10604 քաղաքացի այս հայտարարագրով օգտվել է սոցիալական հետվճարից, այսինքն դա այդ մոտարապես 978 միլիոն դրամ է անում։ Հիմա ես վստահ եմ, որ այս թիվը կտասնապատվի մինչև տարվա վերջ, հույս ունեմ ամեն դեպքում։ Հիմա ըստ ձեր եթե ասում եք հետաձգվի։ Հիմա այս վճարների հետ ինչ պետք է լինի։ Սպասեք, հարցը տամ։ Հիմա չէ հիպոթեկայինի հարց չի, սա սոցվճարներ։ Ուսման վարձ, մանկապարտեզ եւ այլն։ Հիմա ձեր առաջարկած տարբերակով ես ճիշտ եմ հասկանում, որ ով շահագրգռված լինի սոցիալական հետվճար ունենա, նրանք հայտարարագիր լրացնեն, իսկ ով ոչ, այսինքն ինչ ալներ հիմա սա ոնց են ժողովրդի լեզվով ասած հետմահու անելու այս թվերը։ Ես գիտեմ գուցե մի քիչ էլ ես եմ չափազանցնում, բայց այնուամենայնիվ այդ խնդիրը կա եւ անընդհատ տենց մի փորձեք էլ, երբ որ ասում ենք մարդկանց հանդիպում ենք եւ այստեղ խնդիրը բարդությունը չի մենակ։ Ընկալման խնդիր կա այստեղ։ Այդ տատիկ պապիկները ասում են, երբ որ հասկանում են ինչ են անում, իդեպ ասեմ, իրանք ինձանից ու քեզանից համ ավելի փորձառու են, համ ավելի խելացի են, մի քիչ կարողա այս սրանց չեն տիրապետում, բայց շատ ավելի բաների են տիրապետում, քան մենք բայց երբ որ հասկանում են, այդ հարցը իրանց մոտ տրամաբանական առաջանում է, եթե ձեր մոտ չի առաջանում, իրանց մոտ առաջանում, ասում են, «Էս ինչ է»։ Լավ, էս իմ թոշակը ինքը տալիս է ինձ, հետո մի հատ էլ թուղթ է հետևից էլեկտրոնային ուղարկում, ասում է մտի էդի տես, հաստատի։ Ասում է կարող է տես դու հանկարծ եթե կարող է ուրիշ եւ այլն, նորից եմ կրկնում, թաքնված եկամուտ ունեցողը անկախ տարիքից, սեռից, ռասայից, ինքը բնականաբար չի բերելու հայտարարագրի հետո իր խափած, թաքցրած եկամուտը։ Այս միանշանակ։ Ինչ վերաբերում է ուսման վարձի հետ վճարին կամ մնացած։ Նոր ասեցի, այդ միջև էս հայտարարագրի համակարգի ներդրումը նմանատիպ վերադարձեր հիպոթեկային վարկի վերադարձը։ Չկար այդ պահանջը, կար քաղաքական կամք, կար օրենք, ծրագիր, հիպոթեկային վարկը հետ էին վերադարձնում։ Հիմա եթե այո, շատ լավ բան է, ուսման վարձի մի մասը եկամտարկից հետ վճարը շատ լավ է, դա կրթական հասանելիության կարևոր կոմպոնենտ է, բայց ինչ եք բերեք կապե բան հայտարարագրման հետ։ Լավը չեք ասում, եթե օրինակ քաղաքացիական պայմանագրին քվե տաս, ուսման վարձի հատուցում կստանաս, քաղաքացիական պայմանագրին քվե չտաս, ուսման վարձի հատուցում չես ստանա։ Այդպես գրեք։ Այդ նման տեքստեր նախկինում է հնչել հիմնականում,
Պարոն Ավետիսյան, ձեր կուսակցության իշխանության ժամանակ իմ հիշողությունները մենքան թարմ է այդ ամեն ինչը։ Ուսման վարձի վճարնել, ընտրություններում մասնակցելու եւ իրենց համար աշխատելու եւ իրենց ընտրելու համար, խնդրում եմ մենք մոռացել ենք հուսով եմ գոնե 18 թվից հետո, բայց իմ գոնե հիշողության մեջ շատ թարմ է այդ ամեն ինչը, ինչ որ դուք նկարագրեցիք։ Դա ձեր կուսակցության եւ ձեր կուսակցության կոալիցիա կազմած իշխանության ժամանակներն էին այդպեսին, բայց ամեն դեպքում հենց ներն եք ընկնում նորից նորեր, բայց մենք մասնագիտական բան ենք քննարկում, հեշտ պարտադիր չէ, էլի, այսինքն մասնագիտական ես 5 անգամ նույն բանը ասում եմ, ինձ ստիպում եք ներողություն, մասնագիտականը, հա, ճիշտ եք ասում, բայց դուք մասնագիտական քննարկման ժամանակ ասում եք, լավա չեք գրել, որ ով ԿՊ-ին ընտրի, նրան սոցիալական հետվճարը կտանք։ Ես էլ ասում եմ, նման վճարներ, վարձավճարներ, հետ տալ եւ այլն ընտրությունների հետ կապված եղել է ձեր իշխանության ժամանակ։ Հիմա էլ կա էլի ոնց որ ձեր իշխանության, ձեր կուսակցության բան հարակից տենց ուժերն են անում, մի քանի քրեական գործ ամեն դեպքում դրա հետ կապված կա։ Շնորհակալություն։ Հիմա ներողություն էլի պարոն Ավետիսյան, ինձ տենց էլ չասեցիք, հիմա սա հետմահու ենք անելու, թե չէ այս թվերը։ Ինչ ա լինելու այս թվերի հետ։ Եվ հաջորդը ներողություն։ Ինչ վերաբերվում է այդ, որ ասում եք այլևս երբեք, եթե թաքցրել են նախկինում հարկ, հիմա չեն բերելու, բնականաբար օրինականացնեն, չէ, որ նախկին թաքցրած եկամուտները չեն անելու, բայց գոնե այս պահից սկսված իրանք ցույց են տալու իրանց եկամուտները, թե ոչ։ Այս պահից սկսված իրանք ներողություն։ Հիմա թոշակառուն կարող է 2 տուն ունի, մեկը օրինակ վարձով է դրած։ Էդ էլ է եկամուտը, եկամուտ չի։ Եթե միջև էս 10%-ն է, այդ ամեն ինչը գիտենք, բայց դուք երբ որ ասում եք, եթե ինքը նախկին տարիներին եկամուտ ա ունեցել եւ ցույց չի տվել, հիմա չի բերելու ցույց տա, հայտարարագրով այլևս ինքը գրեթե անհնար է դառնալու իր եկամուտները ցույց չտալը։ Դե պարզ է, որ մարդը եթե օրինակ 10 տարի եկամուտ է ստացել, ցույց չի տվել, չի հարկվել, հիմա չի անելու, բայց գոնե քիչ թե շատ բացառելու ենք հետագայում նման երևույթները։ Շնորհակալություն։ Երել ուղղակի արձագանքեր անք։ նայեք, նախկին եկամուտների մասին չի խոսքը, մեր հանրության դիմացության մեջ չգցենք, նախկին եկամուտների մասին չի, ես պարզ բան եմ ասում, ասում եմ 25 թվին հիմի մարդիկ աշխատում են, կան մարդիկ, որոնք աշխատում են առանց աշխատանքային պայմանագիր, անօրինական ձևով, եւ հետեւաբար անձնավորված հաշվառման համակարգում հարկայինի գրանցված չեն, հետեւաբար չեն ներկայացնում հաշվետվություն, հետեւաբար չեն հաշվարկվում, չեն վճարում հարկը, եկամտահարկը, ասում եմ այդ մարդը վստահաբար չի բերելու 26 թվի հայտարարագրում գրի այդ մասին, որ համ հարկը տայնատվողներ ընթացքում կտար։ Ինչ վերաբերում է այդ ձեր ասած ուսման վարձի հետ ինչա լինելու։ Ասեցի ձևը, մի կապեք հայտարարագրի հետ, նորից թող մտնեն լրացնեն, ով լրացրել է ստացել է, ով չի լրացել շարունակի այդ համակարգում ոնց են, լսեք մի րոպե էլի, նման համակարգ գործել է եկամտահարկից, ուրեմն այդ հիպոթեկային վարկի տոկոսների վերադարձման համակարգ է գործել, նույն ձևով էլ կարա գործի էս, որևէ տարբերություն չկա, ստեղ ի վերջո տես բարդ մի բան էլ չկա, եթե իհարկե կա նման ցանկություն։ Եվ այդ բանի մասով, այդ քաղաքական որոշակի զեղումների մասով, թողեք, ով ինչ ա արել, ոնց ա արել, պատմությունը այս մասով իր գնահատականները տալու է, անդրադառնալու են, վստահաբար ձեզ էլ երկար կյանք եմ մաղթում, որ օրը գա բարին հետը հուսամ շատ չեք ամաչի եւ կշարունակեք Հայաստանում ապրել։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան, նախ դուք սկսեցիք այդ քաղաքական բասը, ես չեմ սկսել, ես ընդհանրապես արձագանքել եմ եւ երկրորդը պատմությունը այլևս չի գրվում էլի պատմիչների ձեռամբ։ Ամեն ինչ համացանցում է, տեսագրված է եւ տենց լինելու է դերևս 1000 այլ այն վախտեկը պրծավոր Եղիշեն ասենք կամ Փավստոս Բյուզանդը տենց իրանց հայեցողությամբ ինչ որ պատմություն գրեն եւ միջև օրս չհասկանանք դա իրականությունն է թե չէ։